Նախագահ իր վերջին հարցազրույցի ժամանակ առաջին նախագահը ասաց, որ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար պետք է նոր պայմանագրեր կնքվեն ոչ միայն Ադրբեջանի, այլ Թուրքիայի հետ։ Ուզում եի հասկանալ ձեր տեսակետ, ինչ է կարծում, արդյոք ցանկացած նոր պայմանագրի ստորագրումը Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ կարող է երաշխավորել մեր տարածաշրջանում խաղաղություն գոնե տևական ժամանակ, ու հաշվի առնելով այս հարցազրույցի ընթացքում ինչ-որ թեզեր արծ դուք ինքներդ նպատակահարմար համարում եք այս ձևաչափով հանդիպումները, նկատի ունեմ նախագահների եւ ՀՓ-ի այս մենք։ Ինչ է պահանջում Ադրբեջանը, ինչ է պահանջում Թուրքիան։ Ադրբեջանը պահանջում է ընդհանրապես հրաժարվել Ղարաբաղից եւ տրամադրել միջանցք, որը կկապի Ադրբեջանը Նախճեվանի հետ։ Հիմա գրեթե նույնն է Թուրքիա։ Թուրքիան ինչ ասում, ասում է՝ դուք միջև չկարգավորեք ձեր հարցերը Ադրբեջանի հետ, մեր հարաբերությունները չեն կարող լիարժեք զարգանալ։ Հիմա ըստ էության նույն պահանջներն, այդ պահանջները ձևակերպվել են Բաքվում։ Եվ հիմնականում այդ պահանջները ընդունվել է Հայաստանի կողմից։ Հիմա եթե սա կապիտուլացիա է, դուք ենթադրում եք, որ այդ կապիտուլացիան կերաշխավորի մեր անվտանգությունը, ես չեմ համարում։ Ես չեմ համարում, որ սա հարատև խաղաղության հիմք կարող է հանդիսանալ։ Ճիշտ հակառակը, սա միայն ախորժակ է բացելու։ Եվ հատկապես աշխարհը այսօր այնպիսինն է, որ ասենց այդ տուրբուլենտություն այնպիսինն է, որ հույս կապել ինչ-որ կենտրոնների հետ, այդ կենտրոնների հոստումների հետ բավական դժվար է։ Եվ սա այն դեպքը չի, երբ մենք պետք է սենք լաց լինել և մեղադրել այդ կենտրոններին, թե ինչի այս կամ այն պարտավորությունը չեն անում։ Այդպես չի։ Իրավիճակը այդպիսինն է, ուղղակի պետք է ստապ գնահատել այդ իրավիճակը եւ կրկնեմ, մաքսիմալ ձևով մոբիլիզացնել մեր սեփական ուժերը։ Եվ ի դեպ, այդ դեպքում, եթե դու քեզանից բան ես ներկայացնում, անմիջապես քո դաշնակիցները սկսում են քեզ մեկ այլ ձևով վերաբերվել, ավելի մեծ հարգանքով և ավելի մեծ պարտավորության զգացումով, թե ինչպես պետք է իրեն կատարեն իրենց պարտավորությունները քո նկատմամբ։ Հիմա դու քեզ չես հարգում, հետո ասում ես՝ եկեք սաղ ինձ փրկեք, ինձ հարգեք, հետ չի լինում։ Ինչ վերաբերում է կարիդորին, նայեք, այդ միջանցքի վերաբերյալ, ասենց հապկի համար, օրինակ Ղազախստանի, կենտրոնական Ասիա երկրների համար, ինչ պետք է իրենք այդ կարիդորի համար, ինչ որ մտահոգ։ Այդ միջանցքը իրենց էլ է պետք։ Իրենց էլ է պետք այդ միջանցքը։ Հիմա մենք սպասում ենք, որ այդ պետությունները մի քայլի դեմ պետք է ինչ որ ուժ կիրառեն կամ մասնակցեն ինչ որ կոնֆլիկտի ռազմական մի բանի համար, որ իրենց շահերին է բխում, իրենց շահերից էլ է բխում, դա չի լինում այդպեսի բան։ Եվ Ռուսաստանի համար այդ միջանցքը ասենց բոլոր հարցերի մեջ 100-երորդ հարցն է։ Մեզ համար է դա կարևոր։ Մեզ համար եւ մեր հարևանի համար։ Իրանի համար։ Հիմա մենք ճիշտ գնահատենք այդ իրավիճակը եւ այդ ճիշտ գնահատումից իրենց մեր գործընկերների մոտիվացիան ճիշտ հասկանալուց հետո մենք իրենց արժե պահանջներ դնենք։ Հակառակ դեպքում այդ պահանջը օդում կախված պահանջ է մնալու, ավելի շատ միգուցե արթարանալու ներսում, թե հիշում եք, որ ասում են, թե ինչի հապ չեք դիմել, հետո երկար բացատրություններ գնում, թե երկրորդ կետով, թե չորրորդ կետով, կապ չունի ինչ կետով, բոլոր կետերով դիմեք։ Հապկա այստեղ, բացի այսպես գալ իմ վիճակին նայել, շատ զգուշ ինչ-որ մի հայտարություն անել, ուրիշ բան չի անելու։ Կրկնում եմ, բոլոր կետերով դուք դիմեք, մեկը չի անելու։ Դա չի նշանակում, որ հապկը պետք է դուրս գալ հապկից, դա էլ մի ուրիշ խնդիր է ստեղծելու, եթե փորձես նման հարցադրումներով այսօր հանդես գալ։ Դու քեզ դրանով միայն վնաս ես հասցնելու։ Ուրեմն այո, պետք է մնալ հապկում,
օգտվել այն դիապազոնից, որից կարող ես օգտվել այս վիճակում.